Նախորդ հաղորդումներից մեկում ներկայացրել էինք ոստիկանության քանաքեռ Զեյթունի քրեական հետախույզների բացահայտած կողոպուտների մասին պատմող տեսանյութ։ Ոստիկանների օգնությանը դիմաց կանանց գանգատները նույնն էին, հապշտակել էին ոսկյա շղթան։ Ինչպես պարզվեց ձեռնարկված հետախուզական միջոցառումներով, կողոպուտները կատարել էր 1989-ին ծնված, նախկինում գողությունների և կողոպուտների համար 4 անգամ դատապարտված Ռոբերտ Շահինյանը։ Արդեն բացահայտված և լուսաբանված կողոպուտների մասին թերևս այսքանը, այժմ ներկայացնենք նոր բացահայտումներ։ Հունիսի 30-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարած կինը հայտնել էր, որ Զարյանի դպրոցի մոտ կողոպտվել է։ Հուլիսի 10-ին ոստիկանությունում հնչեց նույնաբովանդակ Եվս միահազանգ, հուլիսի 20-ին դարձյալ նույնը, այս անգամ էլ կողոպտչի թիրախը կիներ, հապշտակվածը ոսկյա շղթա, եվս մեկն էլ հուլիսի 22-ին։ Թվարկված կողոպուտները բացահայտվեցին օպերատիվ հետախուզական և քնչական միջոցառումների արդյունքում, ովքեր դուժել են Ռոբերտ Շահինյանի գործողություններից, կարող են դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Երևանի Բաղրամյան 5 շենքի ետնամասից հայտնաբերվել է մոտ 50-ից 60 տարեկան անձը չպարզված տղամարդու դիակ առանց բռնության հետքերի։ Ճանաչողների խնդրում ենք դիմել ոստիկանության Արաբկիրի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 230202 հեռախոսահամարով։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 28-ից 29-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 18 դեպքից բացահայտվել է 17-ը։ Բացահայտվել է գողության 4, խարդախության 8, պաշտոնյական լիազորությունների չարաշահման և մարդկանց առևտրի կամ սեռական շահագործման մեկական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 5 պատահար, ինչի հետևանքով 6 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Երեխաների լուսավոր ժպիտ, խաղ, երկու պար, Սևանալիճ և բարձր տրամադրություն։ Ավանդույթի համաձայն այս տարի էլ ոստիկանության անչափահասների իրավունքների պաշտպանության և ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչության նախաձեռնությամբ ու ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության և ենթակա ստորաբաժանումների ծառայողների մասնակցությամբ հուլիսի 24-ին Մեծամորի ընտանիք և համայնք բարեգործական հասարակական կազմակերպության շահառու հանդիսացող 50 երեխաներն այցելեցին Սևանալիճ։ Երեխաները զբոսնեցին Սևանի ափին, նավարկեցին, ծանոթացան ծառայություն իրականացնող ոստիկանության տեխնիկային։ Օրվա տպավորություններից ոգևորված երեխաները բարեմաղթանքներ հղեցին ոստիկաններին, իրենց երկու պարով հաճելի անակնկալ մատուցեցին նրանց, ավարտին հանձնվեցին նվերներ։ Ոստիկաններն ամեն ինչ արեցին, որ այսօրն էլ դառնա նրանց մանկության պայծառ դրվագներից մեկը։